իրականացվելու է հանրային ձևակերպման խոսքի մի ձևի, ես գիտեմ, թե դա պիտի աշխատանքներ իրականացվի ու այդ մոտավորապես այդ բաները գնում է, որ ասում է, պարզաբանելու, բացահայտելու, ստիպելու սրանց, որ բացահայտեն բանը, պատճառները, պարտության, դավաճաններին, ովքեր են դերակատարներ եղել, որովհետև այս ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ, մինչև մենք պատժված մարդ չտեսնենք, երեկ էլ եմ ես դրա մասին ասել, բանտում փթած նիգադյայ սրիկա, ում մեղքով ինչ որ երեխեք են զոհվել կամ ում մեղքով այդ պարտությունը եղել է, տենց մարդիկ մենք չտեսնենք, ազգի մեջ, ժողովրդի մեջ շատ դժվար է լինելու այդ ժողովրդին բանանելու, որ ասում եմ, արթնացնելու կամ էս մենք, որովհետև մենք հուսահատվել կամ հիասթափվել ենք անպատիժ տեսնելու այդ իրավիճակից։ Մենք հուսահատվում ենք անպատասխանատու ղեկավարների պահվածքից։ Դա չի նշանակում, որ ժողովուրդը, մենք դրանից ենք, մենք չենք ուզում, մենք ուզում ենք վերածնունդ, մենք ուզում ենք նորից զարթունք, դրա համար մինչև այս հարցի պատասխանները մենք չստանանք, դրան շարունակական բաները չի ունենալու։